ինչու նշանակում է։ Մենք հազարից մի անգամ համագումարի ենք հավաքվում, եկեք վերջնականապես բազմաթիվ հարցեր կան։ Մեր գոնե մի անգամ այդ հարցերի լուծումը գտնենք, շտապում ենք, երկար կտևի, բա երբ ենք տուն գնալու, դրա որը տենց է կա, 10-որ տևի համագումարը։ Ի վերջո մենք մեր բարձրացած խնդիրների պատասխանները պետք է իմանանք, թե չէ։ Քվել է, արդեն քվեարկել է ռեգլամենտ, հիմա պետք է ենթարկվենք մենք այդ կարգին, թե չէ։ Մի հատ այդ հարցի պատասխան։ Ոչ, չպետք է ենթարկվենք։ Համագումար, համաձայն եք, չենք ենթարկվում ոչ մի կարգի։ Ըստ Ուգնեցյան։ Նախ դու այստեղ նախագահով չես, որ անընդհատ Պանեստանում նախագահով ինչքան հասկացանք դու չես։ Դու չես նախագահով։ Նախագահություն է։ Թողեք խոսեմ հիմա, ռեգլամենտը դնում ու տես, խանգարում է։ Հիմա ինչ ապրեմ, պետք է ժառանգաբար գաքստեն նստեք ու խանգարեք։ Այս ցուցակային ֆոկուսնիկությունների վերջը պետք է դա, ցուցակներով գրողների միության անդամ ընդունել, ցուցակներով նախիրի պես բերել ընտրություններին մասնակցել, եւ այստեղ հարցեր են բարձրացվում, բացարձակապես չի քվեարկում, քվեարկությամբ չի դրվում, համագումարը համաձայն է, թե չէ ի վերջո։ Ի վերջո ինչ է նշանակում, որ մարդը ֆիզիկապես չպետք է քվեարկի։ Հերոներից ինչ որ բան, ինչ գիտենք, ինչա կատարում այդտեղ։ Էլի ցուցակներով պետք է գան քվեարկեն, հա։ Բայց քննարկման պես դա մեր արժանա պատմությունն է, չէ՞ վիրավորում։ Պետք է արտասահմանում առանց փառոք ապրեն, ու այստեղ մեր հարցերը իրենք որոշեն։ Մի 100 հոգի, որ նա անդամներից մեկը պետք է արդեն արտոնություն ունենա, գրպանում ունենա։ Ես առաջարկում եմ Հովիկ Հովոյանի տեխնացությունն եմ պաշտպանում, որովհետև նախ ի վերջո վերջնականապես պետք է այստեղ ասված թարմություն մտնի այս գրողների միության պատերի ներսում։ Ի վերջո վերջնականապես պետք է այդ հավերժորեն դեմքերը գտնվող դեմքերը մի քիչ բացակայեն այստեղից։ Ի վերջո ես կոչ եմ անում բոլորիս, մի անգամ գոնե մեր արժանապատվության մասին մտածեն։ Գալիս եք այդտեղ, շտապում են, բոլորի շտապում են, 2 րոպե լավա, մի րոպե լավա, ախր մի անգամ գոնը իրար հասկանանք, իրար խոսենք, բոլորիս մասին է, չէ խոսքը։ Ինչ է նշանակում, մի անգամից կրկնակի անգամ ուրճացրել գրողների միության թվաքանակը, բայց ի վերջո բոլորիս այդ նույն հարցը հետաքրքրում է, բոլորիս հուզում է, բայց դա ասում ենք ու անցնում առաջ։ Ես առաջարկում եմ, որ համարում եմ հակականոնադրական, համարում եմ հակաօրինական, արտասահմանյան երկրներում ապրող քաղաքացիների մասնակցությունը, միջամտությունը մեր համագումարին։ Եվ ես առաջարկում եմ, ուզում եմ քվեարկություն դրվի, որ նրանք իրավունք ունեն մասնակցելու, մեր միջամտելու մեր համագումարի աշխատանքներին և քվեարկելու այդ ցուցակներով, այդպես որպես նախիր, որպես չեմ իմանում, ընդրազանգված։ Աշխարհի ամենահայտնի ժողովրդավարական պետությունները չեն թույլատրում, եթե ֆիզիկապես ներկա չի, ովքեր ներկա է, որովհետև չարաշահման տեղի կտա թողնեմ ամբացակները հեռու լինեն մեր Չի դեռ դեպի սմար։ Այս մասին ասում եմ։ Իսկ դեպի քայլը եկել է։
հարցերի պես նստեցինք, քվեարկեցինք անցա։ Հիմա ինչ պատահ է, որ ողոքվել է Սփյուռքին եւ որոշ խմբերի գրողների նախիր եք անվանում, տրվազան տեսքով գալիս եք այստեղ դուրս թողնակով, նիզակներով հենց դու մեկը, ես ինչ տոնով եմ ֆորմա դեմքի դը մի հատ նայի։ Ներկայանում ես մարդկանց, մի քիչ բարեկամքուլ եք, մի քիչ բարեկին թե մեկ, մի քիչ մեր մեղ եք, ախր ես էլ կանցնի, չէ։ Ես մեր մեմ խոսում, շատ մեր, ես ասում եմ հետևյալը, Հայաստանի գրողների միության կառավարությունն ասում է, որ ամեն գրող իրավունք ունի առաջադրել որպես նախագահի թեգնածու։ Իսկ մի ուրիշ բանականության չգրված կառավարությունը հայտարարում է, ամեն գրող չէ, որ կարող լինել միության նախագահ։ Թեգնածուի ցանկությունը որքան էլ բուրմ լինի եւ անկեղծ, մենք պետք է նայենք առաջին հերթին նրա հնարավորություններին։ Այս միության մեջ անասելի շատ անելիքներ կան։ Մենք նախագահ ենք ընտրել մի մարդու, որի համար աթոռը նստելու համար ենք ամենը։ Ընտրել եք մարդու, որի նախագահի պաշտոնը չէ, որ պետք է բարձրացնի, այդ նա վաղուց ի վեր սեփական շնորհների ուժով արդեն իսկ բարձրելու է։ Ես պաշտպանում եմ Վարդան Էդվարդ Միտոնյանի, Հայաստանի գրողների միության նախագահի ներկայությունը։ Ընտրելով Էդվարդ Միտոնյանին, մենք մեր քաղաքական ընտանիքի հետ ավարտենք հայտարարում մի մարդու, որը հասարակության մեջ ճանաչված է, գնահատված, ունի ղեկավար աշխատանքի հսկայական փորձ, նաև կենդանի առնչություններ ու համբավ դրստում։ Էդվարդ Միտոնյանի անունը անբասիր է, նա երբեք չի շեղվել ազնիվ արվեստագետում։ Հերիք է նա Սփյուռքում ապրող գրողները իրավունք չունեն քվեարկելու, որովհետև իրանց քվեն իզորում չէ այսօրվա Հայաստանի գրողների միություն նախագահը ընտրելու։ Բացի դրանից, այս վերջի շրջանում արդեն բոլ եղավ Սփյուռքի աղբը լցնենք Հայաստան, ոչ Շահանշահնուրը, ոչ Հավեպոշագանը, ոչ էլ Բոլոս Սնավյանը գրողների միության անդամ են, դվել եք անդամությունը, լավ եք արել, սխալ չեք արել, բայց Սփյուռքը հերու պահել ընդրական հաշվարկներից, որովհետև շատ սխալ գնի Լոսում, Բեյրութում, չգիտեմ ու, այդ բանը չի անցնելու, հետ։ Օգնիստական ձևով իրավունք չունեք դուք ասելու ուղում հետ ես, իմ տվե միակ ինձ ապկանում, դա սրբություն այն համար, եվ չեն ասելու, հետ չեն պարձել, լավ, գիտեք ինչ, ինչպես այստեղ դիվարխանում ինչպես, Բայց մի խնդրի, լսեք, Սամվել ջան։ Դեպել ես դա կանգնելու չի։ Դավիթ ասում է։ Այլ միջոցներ փնտրեք ՀԳՄ աշխատակազմին վճարելու համար։ Մանավանդ նեկուղային հարկում գտնվող Նավզիկե կոչվող Խայդարագությանը։ Գոնե մի անգամ գիշերային ժամերին մտել եք այնտեղ։ Փոխարենը բարձր ջարանն դերձարան կարող եք այնտեղ բացել գրողների համար, ոչ միայն գրողների, մշակույթի մարդկանց համար, որը համապատասխան բանավիճային վայր կլինի, ինչի անհրաժեշտությունը սարսափելի շատ է զգացվում։ Նաև ԵԿՄ-տաբեր կլինի դա, վստահ եմ, իսկ ներկայիս ամսական կամ տարեկան վճարը, վստահ եմ, կենտրոնում գտնվող այդ բավականաչափ մեծ տարածքի իրական արժեքը չէ, ի վերջո, պարտիզանական վարչավճարներից գոյացած գումարներից գրողներին ինչ, գրողների համար ինչ տարբերություն, տարածքները տրվում են, չեն տրվում, նույն է դեր յուրականչուրիս բնակարանի մի մասը մեզնից չպես շարստելով մեզնից թակում վճարովի տրվի։ Կարելի է, թուլատրելի է, հետո ինչ-որ գրողների գերակշիռված է իրենց սուղ անաշխատանքային պայմաններից ելնելով վատամար չեն ուզում լինել ու լռում են։ Անհրաժեշտ է կարճ ժամանակում, հնարավորինս կարճ ժամկետներում չեղյալ հայտարարել, լուծարել կնքված բոլոր վարձավճարային պայմանագրերը, անպայման հրապարակապ տեղյակ պայեք մեզ։ Այլ հարցը ՀԳՄ մամուլին պատկանող ենթակայության տակ գտնվող չօգտագործվող տարածքները, նկատի ունենալով ՀԳՄ մամուլի ֆինանսական ավելի քան անբարեու սարսափելի վատ վիճակը, դրանք պետք է թողնել, կրկնում եմ, թողնել նրանց, բայց գոյացած գումարների որոշ մասը նպատակաուղ են մեր խնդրանքով, ձեր խնդրանքով հոնարարներ վճարելու։ Խնդրում եմ բոլորից, խնդրում եմ բոլորի մարդկանց, Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը խախտում է դրանով, դրա արտասահմանի քաղաքացին չի պետք ձայն արտասահմանի քաղաքացին, մեր սահմանադրությունն են խախտում, բոյկոտ են Սփյուռքի քանիք նրանք
Ոգին այստեղ չեն։ Կառնադրությունը չէ։ Դու եք ծառայել։ Այս անարդար կառնադրությունը։ Ամոց, դու եք ծիկեք։ Պատասխանեք ծառայել։ Համենա պետք է գրող լինել, այ գրող լինել։ Մի խառնվեք իրա։ Ես ոչ եմ դինեմ։ Հարգեք ժողովրդ։